Ընդհանրապես ձեր մտքով անցել է, թե ով է ամենահարուստ մարդը մարդկության պատմության մեջ։ Այս վիդեոում ես ձեզ կներկայացնեմ 7 ամենահարուստ մարդիկ մարդկության պատմության ընթացքում, որոնց մասին դուք դժվար լսած լինեք։ Henry Ford, $200 միլիարդ. Henry Ford-ը այն մարդկանցից է, ով կարողացավ ստեղծել Ford Magnet-ի ավտոմեքենան։ Նա նաև բիզնես մագնատ էր։ Henry Ford-ը բաց թողեց վաճառքի շատ մեծ քանակությամբ ավտոմեքենա, որի պատճառով էլ հայտնի դարձավ։ Ավտոմեքենաները կարող էին թույլ տալ իրենց միայն բարձր դասակարգի մարդիկ, որը դարձավ մեծ նվաճում մարդկության մեջ։ Այս ամենի պատճառով է, որ Henry Ford-ը կարողացավ դառնալ իր ժամանակների ամենահարուստ մարդկանցից մեկը։ 1947 թվականին, երբ նա մահացավ, նրա կարողությունները կազմում էին արդեն $200 միլիարդ. Վիլգելմ առաջին նվաճող, $228 միլիարդ. Նա Անգլիայի առաջին նորմանական նվաճման կազմակերպիչ և ղեկավար էր, որը գահակալել է 1066 թվականից մինչև 1087 թվական։ Մահից հետո նրա կարողությունները կազմում էին $228 միլիարդ. Այս մեծ կարողությունը նա վաստակել է ազգը ճնշելու և վաճառելու շնորհիվ։ Ամբողջ գահակալման ժամանակ նա վաճառել է 18,000 զինվոր։ Ասման Ալի Խան, $230 միլիարդ. Ասման Ալի Խանը եղել է Հայդարաբադ թագավորության ղեկավարը, որը գտնվել է Հնդկաստանի տարածքում 1948 թվականին։ 1937 թվականին նա եղել է ամենահարուստ մարդը աշխարհում։ Նաև կարողությունները վաստակել է տարբեր թանկարժեք զարդերի, բրիլյանտների, ոսկու և արծաթի վաճառքի շնորհիվ։ Դեռ 1940 թվականին այդ ժամանակների դոլարի կուրսով նրա կարողությունները կազմում էր $2 միլիարդ. Նա շատ էր սիրում զարդեր և ցույց տալ իր հարստությունը, որի պատճառով նրա առանձնատանը կար Jacob Brilliant-ը 185 կարատ, $40 միլիոն արժողությամբ։ Նիկոլայ II, $300 միլիարդ. Ռուսաստանի Դաշնության վերջին ղեկավար Նիկոլայ II-ի կարողությունները կազմում է $300 միլիարդ. Իր ամբողջ գահակալության ընթացքում նա կուտակել է շատ մեծ կարողություններ՝ ոսկի, արծաթ և այլ թանկարժեք քարեր։ Օրինակ, նրա ամենաթանկ զարդը արժե 1 տրիլիոն դրամ։ Նիկոլայ II-ը ուներ շատ մեծ առանձնատներ տարբեր երկրներում, իսկ հեղափոխությունից հետո պետությունը նրա ամբողջ կարողությունները ետ վերցրեց, իսկ ընտանիքի անդամներին գնդակահարեցին մարդկության առջև։ Վաղճանի ժամանակ նա չուներ ընդհանրապես ոչ մի կարողություն։ Մանսա Մունսա, $415 միլիարդ. Մանսա Մունսայի կարողությունները 1400-րդ դարում կազմում էր $415 միլիարդ. Իր գահակալման ընթացքում նա գրավել է շատ ու շատ տարածքներ։ 1400-րդ դարում աշխարհում ամենաշատ ոսկու պաշարները ուներ հենց Մանսա Մունսան։ Նրա ձեռքի տակ էին նաև առևտրի կենտրոնների մեծ մասը։ Աֆրիկայում նա ճանապարհորդելով գտել է շատ մեծ քանակությամբ թանկարժեք զարդեր։ Վաղճանի ժամանակ նրա կարողությունները կազմում էր շատ մեծ քանակությամբ ոսկի և $415 միլիարդ. Սոլոմոն Թագավոր, կարողությունները $2 տրիլիոն 200 միլիարդ է։ Նա իսրայելական կայսրության ղեկավար էր։ Ասվում է, որ նա ամեն տարի ստանում էր 390 տոննա ոսկի, որպես նվեր։ Սոլոմոնը նաև վաստակում էր գումար, հարկերի և ստրուկ վաճառելու շնորհիվ։ Հիշեցնեմ նաև, որ Սոլոմոնը կառուցել է 3 եկեղեցի։ Վաղճանի ժամանակ նրա կարողությունները կազմում էր $2 տրիլիոն 200 միլիարդ և շատ մեծ քանակությամբ ոսկու պաշար։ Եվ վերջապես առաջին տեղը Չինգիս Խան, $100 տրիլիոն և ավելի կարողություն։ Առաջին տեղը զբաղեցնում է միջնադարյան մոնղոլական ղեկավար Չինգիս Խանը։ Նրա տիրապետության տակ պատմության ընթացքում կար համարյա ամբողջ Եվրասիան։ Հենց դրա պատճառով է, որ նրա կարողությունները ամբողջովին հաշվելը շատ դժվար է։ 1206-ից մինչև 1227 թվականը նրա զորքը գրավում և ոչնչացնում էր բոլոր հարևան պետությունները։ Եվ վերջապես, բոլոր գրաված երկրների կարողությունները միացրած իրար, Չինգիս Խանը դառնում է աշխարհի ամենահարուստ մարդը ամբողջ մարդկության պատմության ընթացքում։ Վաղճանից հետո նրա կարողությունները մասին ոչ ոք ոչինչ չի իմացել։ Եթե վիդեոն դիտեցիր մինչև այս պահը, ուրեմն կոմենտներում գրիր #222 և դու կունենաս մեծ շանսեր հաջորդ վիդեոմ հայտնվելու համար։